ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, ինձ համար իրապես մեծ պատիվ է այսօր այս թեկնածության առաջադրումը ձեր կողմից եւ հնարավոր քննարկումը իմ թեկնածության եւ քվեարկությունը, եթե այն դրական լինի, մեծ ուրախությամբ կստանձնեմ այդ պաշտոնը։ Ես չեմ ուզենա շատ երկար խոսքեր ասել, թե ինչ ծրագրեր կամ ցանկություններ կան արդարադատության ամենակարևոր օղակում բարձրագույն դատական խորհրդում աշխատելու հետ կապված։ Իսկապես մարդիկ ձանձրացել են, հոգնել են 30 տարի լսել, որ շուտով դատարանները այլևս չեն լինելու այնպիսին, ինչպիսին եղել են տասնամյակներ։ Հոգնել են նաև իմ խոսքերից, որովհետև ես այս մասին խոսում եմ գրեթե 20 տարի։ Ես չեմ ասում, որ քիչ բան է արվել, որպիսի մենք ունենանք մեր երազանքի դատարանները, բայց ցավոք նաև ներկայիս քաղաքական իշխանությունը բազմաթիվ անգամներ պնդել է եւ նշել է, որ այդ արդյունքները, որոնք արվել են դատական համակարգում, բավարար չեն։ Ես փորձել եմ նպաստել դատական համակարգի, դատարանների լավը լինելուն, որպես դասախոս, որպես փաստաբան, որպես մարդու իրավունքների պաշտպան, որպես գործարար, որպես հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչ, որպես միջազգային կազմակերպության ներկայացուցիչ եւ վերջում որպես նախարար։ Բոլոր այդ փորձերը ունեցել են մասնակի հաջողություն կամ մեծամասամբ նաեւ ձախողումներ։ Եվ դրա համար ավելորդ բարեր չասելու փոխարեն ուզում եմ միայն խոստանալ ձեզ բոլորիդ, որ եթե լինի վստահության քվե, ես կլինեմ բարձրագույն դատական խորհրդի այն անդամներից մեկը, որ կգործեմ արդար։ Իսկ դա արդեն բավական է ավելի շատ բան անելու դատական համակարգի համար, քան այն բոլոր թվարկածս պաշտոններում ու հանգամանքներում, որին շանս է տրվել ունենալ։ Եվ վերջին նախադասությունը, արդար դատարանը միշտ եղել է իմ երազանքը, և սա հնարավորություն է ի վերջո իմ երազանքին իսկապես մոտենալու։ Շնորհակալ եմ այս վստահության համար։